ԱՄՆ-ի կենտրոնական բանկը մտադիր է գնել պետական հավելյալ արժե թղթեր, փորձելով ցածր պահել վարկերի տոկոսադրույքները և զարկ տալ երկրի տնտեսությանը։ Այս քայլին է բանկը դիմում, երբ նախագահ Բարակ Օբամայի և կոնգրեսի միջև շարունակվում են պետական հարկերի և ծախսումների շուրջ լարված վանացությունները։ Եթե մինչև այս տարեվերջ կողմերի միջև չկայացվի համաձայնություն, ֆինանսական այս դժվարություններն իրենց մեծ ու բացասական ազդեցությունը կգործեն երկրի տնտեսության վրա։ Ինչպես ԱՄՆ-ի դաշնային պահուստային համակարգի նախագահ Բեն Բերնանկեն է ասել, ազդեցությունն արդեն զգացվում է, հատկապես ներդրումների և նոր աշխատատեղեր ստեղծելու բնագավառում առաջբերելով անորոշություն։ Եթե մինչև հունվարի 1-ը համաձայնություն չկայացվի, նոր տարուց հետո կտրուկ կբարձրանան ամերիկացիների կողմից պետությանը տրվող հարկերը։ Ինտերնետային հակավիրուսային ծրագրերի հեղինակ Ջոն Մակքաֆին Գվատեմալայից արտաքսվելուց հետո վերադարձավ Միացյալ Նահանգներ։ Գվատեմալայում նա ձերբակալվել էր այստեղ անօրինական կերպով մուտք գործելու համար Բելիզից, որտեղ ոստիկանությունը ցանկանում էր նրան հարցաքննել հարևաններից մեկի սպանության հարցով։ Նրանք որևէ փաստի դեմ չունեն, սակայն ես ունեմ տոննաներով փաստեր Բելիզում իրականացվող կոռուպցիայի մասին, ասաց Մակքաֆին։ Մակքաֆին միլիոնավոր դոլարներ է վաստակել իր անունով ստեղծված ինտերնետային հակավիրուսային ծրագրերի վաճառքից։ Նյու Յորքի Մեդիսոնի անվան հրապարակում կայացավ աշխարհահռչակ երգիչ կատարողների բարեգործական համերգը, որի ամբողջ հասույթը տրամադրվելու է Նյու Յորքում և Նյու Ջերսիում Սենդիցով ամրկից տուժած անձանց։ 12 թվականի 12-րդ ամսվա 12-րդ օրը անցկացված համերգը սկսեց Նյու Ջերսիում ծնված Բրուս Սփրինգսթոնը, որին միացավ Ջոն Բոն Ջովին։ Մասնակցողների թվում էին Rolling Stones-ը և Նյու Յորքցի Ալիսիա Քիզը։ Մասնակցեցին նաև Beatles-ի նախկին անդամ Paul McCartney-ն, The Who խումբը, Eric Clapton-ը, Pink Floyd-ից Roger Waters-ը, Coldplay-ից Chris Martin-ը, համերգ, որը հեռուստացույցով և ինտերնետի միջոցով դիտում էր աշխարհի ավելի քան 2 միլիարդ մարդ։ Միայն տոմսերից և հովանավորներից ստացված հասույթը կազմում է 30 միլիոն դոլար։ Նվիրատվություններ էին կատարվում ինտերնետով կամ հեռախոսային ուղերձներով։ Հիշեցնենք, որ մրկին զոհեր գնացել մոտ 100 մարդ։ Աղետը երկրին հասցրել է 50 միլիարդ դոլարի վնաս։ Կանադացի երգիչ Ջասթին Բիբերին ոչ միայն սիրում են, հատկապես անչափը հաս աղջիկները, այլ նաև ատում, օրինակ 45-ամյա այս մարդը, որը ոստիկանության համաձայն ունեցել է երգչին սպանելու նպատակ։ Հետաքննիչներն ասում են, թե Դանա Մարտինը, որը Նյու Մեքսիկոյի բանտում ներկայումս կրում է 2 ծմահ ազատազրկումների պատիժ 15-ամյա մի աղջկա սպանելու մեղադրանքով, ունեցել է 4 մարդ սպանելու ծրագիր։ Ցուցակի երրորդ հորիզոնականը զբաղեցրել է Ջասթին Բիբերի անունը, իսկ որն է եղել պատճառը։ Ըստ հետաքննիչների, Մարտինը մի քանի անգամ գրել է Բիբերին, սակայն չի ստացել որևէ պատասխան։ Իսկ ըստ որոշ հոգեբանների, կան մարդիկ, որոնց մոտ հայտնի անձանց կողմից արհամարվելու դեպքում առաջ է գալիս նրանց սպանելու կիրք։ Բիբերի անունը ոչ միայն եղել է սպանությունների ցանկի երրորդ հորիզոնականում, այլ նաև նրա պատկերը դաջված է եղել Մարտինի ոտքի վրա։